Alo. Այդ ո՞ր դես որ տե շնչակտուր է կար։ Հա՞։ Տիկին Ռայան 3 ամիս է սարում է, սակայն հարազատների հետ կապը չի կորցրել։ Օգնում է հեռախոս ստեղծողներին, որ անգամ այս հարավորանքյունում երեխաներից լուր ունի, ել գյուղից եկող մարդու չի սպասում, ամեն պահի կարողան մետուն զանգել իմանալ երեխաների ոպիսությունը։ Հարևան սարվորներն արդեն գյուղ են գնացել, ինքը դեռ այստեղ է, չնայած տարիքին աշխատելու ուժը եռանդը դեռ չի կորցրել։ Մի վարկյան շունչ ենք քաշել, գեղացորը կտրի։ Ինը կով եմ կթել, ըզդարդրլի գբեջարել եմ, խոտ եմ հնձել, մոր եմ քաղել, եւ ան լղեմ այլ ռեխանց սմար։ Դրան զուգահեռ նաև տղամարդու գործն է անում, 5 տարի է ամուսինը չկա, բայց նրա ձեռքով սարքած տունը տեղը սարքին պահում է, երեխաներին դիմելու սովորություն չունի, առանց նրանց օգնության էլ ամեն ինչ անում է, դեռ մի բան էլ ինքն է նրանց օգնում։ 5 տարի աշալիկը չկա, բայց նրա արած իսկ համբանը ծպծպած է պահել եմ, մեխնու չակուչը ձերիս, գերանդուն ձերիս, կացինը ձերիս, մենակվեցի, լուծը մնաց իմ վրա, մի քիչ դժար է, բայց թե լի մինչև մեռնիլներ ուզ մեր երեխանց մազը քիլտենք էլի Արմինջան։ Դեռ երիտասարդ տարիներից շատ է սիրել նկարչությունը, իր աշխատանքները սիրով փակցրել է սարի տնակում, նաև հարևան սարվորներին նվիրել, ուզում է նախագահին էլ նվեր ուղարկել, բայց ոչ թե իր նկարները, այլ իր ձեռքով հավաքած սարի ավելուկը։ Շատ ծրտով կուզեմ, որ մեր նախագահի մար մի գալավլուկ ղարգեմ, նա քանջի ավլուկի համնել տենա։ Ասում է սարի ամեն ինչն է լավը, օդը, ջուրը, նաև այստեղ պատրաստվող կարաքը, կովերը լավ խոտ են ուտում, դրա համար իրենց սարքած կաթնամթերքն էլ է համով լինում։ Ես այս պոպոս քարերին կարոտս չկենալ, ես շալկին ասել եմ, ասեց շալիկ, դու մեռնես, քեզ տեմ ըստի թաղիլ, ես կմեռնեմ, ինձ ըստի կթաղիկ, բայց թերեխեք լսեցին, ոչ տարան, շատ եմ սիրում սարը։ Վարդի Թերավաքյանը Տիկին Ռայայի սարվոր ընկերուհին է, պարապահերին միասին սուրճ են խմում, ասում է սար աշխատող մարդու տեղ է։ Ես աղջիկներ եմ ունեցել ու անառողջ մարդ, ստիպված եմ ելել, անասա սովետի օրոք, հենց անասնագոմը իմ տան առաջին այել էլ, ես մտել եմ այդ անասնագոմը ու աշխատել, եթե իմ ընկերուհին կթելա 15 կոմ, ես կթել եմ 30-ը, դա հետ միասին քշերն ես աշխատել եմ յուղարթմը, դա հետ միասին ես պահել եմ կով, խոս, նրա հոգին հանգիստ էլ, որ ինքը ապրուստի տեսակետից պակաս չել էլ։ Նա էլ ամբողջ կյանքն այստեղ է անցկացրել, ամեն տարի սիրով է գալիս, այնքան մեծ սիրով, որ անգամ երգեր է զնում սարերին։ Սարը սիրում է լավ մարդկանց, Սարը սիրում է չքանդեն տված շենքը, Սարը սիրում է նուրբ վերաբերվեն, Սարը լեռնոտ է ամեն մի լեռից մի քարը կպոկվի, ես մի ուշ եմ թևս կոտրած, ջրի ես կուրեն կուր թրչեմ, հանեմ մեջի խումը, ոգեմ քարի մամուրը, Սարի լանջի քարի վրա, տանեմ շինեմ իմ նոր բունը, Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։